Ձեր տղեկ կանգնել Ադրբեջանցի ոստիկաններ ու դուք ոստիկան չեք ելնելու, ձեզ են բռնելու։ Այս կամբանը մտնի տարեք, հաստատ իմացեք, որ սա շարունակեց, այդպես ալինել։ Մի նայեք ես հողովանին, ես ակցիան փոքր ակցիա, բայց սա տարածվելու է, հանգիստ եք։ Հանրապետությունով մեկ կամաս-կամաս տարածվելու է։ Դուք ձեզ պարկեջ պահեք, տղամարդու պես պահեք, հայի պես պահեք։ Ձեր համար ենք այնած, ուրիշ համար չենք այնած։